Արձես հարգելի հայրենակիցներ, բարի ուշ գիշեր, կներեք որ ուժամյան ձեզ անհանգստացնում, պարզապես նոր ավարտեցինք մեր հերթական ամփոփիչ քննարկումը եւ որի արդյունքներով ուզում եմ ձեզ որոշակի տվյալներ փոխանցել կորոնավիրուսի դեմ պայքարի միջոցառումների մասով Հայաստանի Հանրապետությունում։ Նախ ուզում եմ տեղեկացնել, որ քանի որ հաստատված դեպքերի աճում ենք, Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցը միակ տեղը չի այլևս, որտեղ որ մեր քաղաքացիները բուժում են ստանում կամ գտնվում են, եթե բուժման կարիք չկա, մենք ունենք արդեն ծավալված շուրջ 5, նույնիսկ 5 բուժ հաստատություն, եւս երկուսում մարզային կան հատուկեն թվով, ավելի քիչ թվով պացիենտներ։ Եվ պարզապես սա տեղեկացնում են, որպեսզի դրա մեջ ինչ-որ կոնսպիրացիաներ չփնտրեք եւ տեղյակ լինեք, որ դա շարունակական process է լինելու եւ այդ հիվանդանոցների թիվը միգուցե աճի։ Իհարկե ընթացքում հնարավոր են ռազմավարական փոփոխություններ, թե ինչքան են ծանրաբեռնելու հիվանդանոցները պացիենտներով, ինչ ծանրության դեպքեր են հիվանդանոցում պահելու, արդյոք բոլոր թեթև եւ առանց սիմպտոմների դեպքերը մնալու են հիվանդանոցում թե ոչ, բայց փոփոխության վերաբերյալ ես անպայման ձեզ կտեղեկացնեմ։ Ուզում եմ ասել, որ ամեն դեպքում այլ հիվանդանոցներ գնում են գրեթե ասիմպտոմ դեպքերը պացիենտները, երբ որ որևէ սիմպտոմ չունեն, իսկ այն քաղաքացիները, որոնք ունեն թեթև սիմպտոմներ, շարունակում են մնալ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում եւ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցը շարունակում է կատարել կենտրոնական դեր կորոնավիրուսի դեմ պայքարի միջոցառումների բուժական մասով, իսկ ոչ բուժական էպիդեմիոլոգիական մասով անկյունաքարային է հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի դերը։ Եվ հետևաբար նաև ուզում եմ տեղեկացնել առողջական վիճակի մասին ձեզ, Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում գտնվող պացիենտների այս պահին մենք ռենտգենով հաստատված 11 թոքաբորբի դեպք ունենք, որոնցից սակայն ընդամենը 3-ին են անհրաժեշտ ավելի ինտենսիվ թերապիա եւ նրանք գտնվում են ինտենսիվ թերապիայի բաժանմունքում, սակայն կրկին որևէ մեկի կյանքին բարեբախտաբար վտանգ չի սպառնում, ռեանիմատոլոգները գներեք շարունակում են հսկողություն իրականացնել 24 ժամյա ռեժիմով բոլոր պացիենտներին ու ինտենսիվ թերապիայի պացիենտների նկատմամբ, իսկ մյուս բժիշկները արդեն սովորական պացիենտների ոչ ծանր պացիենտ, ոչ այսինքն որևէ ծանր խնդիր չունեցող պացիենտների նկատմամբ։ Ուզում եմ հատուկ անդրադառնալ մի հանգամանքի, որը մինչ օրս մեզ թույլ է տվել աճի ոչ այդքան մեծ տեմպ ունենալ, չնայած ես համարում եմ, որ ես վերջի մի քանի օրերի աճի տեմպը շատ բարձր էր, կապված այդ երկու օջախի հետ, որոնք եթե չլինեին, մենք շատ քիչ թվով պացիենտներ կունենայինք, այսինքն կունենայինք օրինակ մոտ 20-25 պացիենտ եւ ոչ թե 100-ից ավել։ Դրա հիմնական այդ հիմնական ձեռբերումը պայմանավորված է պացիենտների եւ նրանց կոնտակտավորների մեկուսացումով։ Սակայն գիտենք, որ դա անվերջ հնարավոր չէ շարունակել, մենք այս պահին ունենք 600-ից ավել մեկուսացված անձինք Հայաստանի կրկին տարբեր մարզերում, բայց համարում ենք, որ այդ ռեզերվը մոտենում է իր ավարտին եւ մենք պետք է արդեն մեր կանխարգելիչ գործողությունները պայմանավորենք ինքնամեկուսացումով, որի մասով իհարկե հիմա էլ են արվել գործողություններ, բայց փորձը ցույց է տվել, որ մեր հարգելի քաղաքացիները միշտ չէ, որ հասկանալով կամ գիտակցելով վտանգը հետամուտ են եղել այդ ռեժիմի պահպանմանը, ինչը անհրաժեշտ է հենց իրենց հարազատների եւ մնացած մեր բոլոր քաղաքացիների համար,
Եվ այսօր նաև դրանով է պայմանավորված, որ ազգային ժողովը այսօր արտահերտ կարգով քննարկեց մի օրենքի նախագիծ, որ պատասխանատվություն կսահմանի այդ ռեժիմի խախտման համար, ինչպես արել են աշխարհի գրեթե, չասեմ բոլոր երկրներ, որոնք չեն ունեցել նման պատասխանատվության գործիքներ. Ես կարծում եմ, որ դա շատ ողջամիտ պահանջ է, երբ որ կա հանրային առողջության վտանգ և որևէ քաղաքացի չի կատարում գործողություններ կամ կատարում են գործողություններ, որոնք վտանգում են հանրային առողջապահությունը, առողջությունը, ապա նա դրա համար պետք է կրի որևէ պատասխանատվություն, կլինի դա վարչական կամ եթե ծանր հետևանքները առաջացրեն նույնիսկ քրեական պատասխանատվություն։ Եվ ես հույս ունեմ, որ ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ կընդունի այդ օրենքը։ Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի բոլոր պատգամավորներին այս ուժ ժամով համախմբվելու համար, բայց նաև ուզում եմ հիշեցնել, որ այս մարտահրավերը, որ հիմա կանգնած է ամբողջ աշխարհի առաջ, հնարավոր է լուծել միայն համատեղ ուժերով, և սա միայն առողջապահության կամ առողջապահական ոլորտի խնդիրը չէ, ամբողջ աշխարհում մոբիլիզացվում են բոլոր ռեսուրսները, թե մտավոր, թե մարդկային, թե ֆինանսական և թե տարբեր ռեսուրսներ։ Այնպես որ ես կներեք, որ վերջի օրերին քիչ եմ ուղի եթերներով հանդես գալիս, պարզապես ժամանակը չի ներում, այսօր որոշեցի ամեն դեպքում այս ֆորմատով ամփոփել, բոլորի ցանկանալով առողջություն, կոչ անելով պահպանել են ռեժիմը, որ սահմանված է Հայաստանի Հանրապետությունում, թե իրավական ակտերով և թե մեր հորդորների համաձայն խուսափել մարդաշատ վայրերից, չլինել շատ մոտ հեռավորության վրա միմյանց նկատմամբ, այդ սոցիալական հեռավորությունը պահպանել, հաճախ լվացվել, պահպանել անձնական հիգիենայի կանոնները, օդափոխել սենյակները, հիմա հատկապես երբ որ արդեն դրսում տաք է, և լինել ընդհանրապես առողջ, իսկ գանգատների դեպքում դիմել արդեն բժշկի, իսկ կոնկրետ կորոնավիրուսով կասկած ունենալու, հիմնավոր կասկած ունենալու դեպքում, եթե շփում ա եղել հաստատված դեպքի հետ կամ հայցելել եք ռիսկի գոտի համարվող երկրից, նույնիսկ զանգահարել մեր թեժգծի համարով 060-83-83-00 հեռախոսահամարով։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, առողջություն և բարի գիշեր։